Մուրացյան համալսարանական հիվանդանոցի ախտորոշիչ կենտրոնում աշխատում են բանիմաց պրոֆեսիոնալ մասնագետներ, որոնք հետազոտում են ինչպես մանկական տարիքի պացիենտներին, այնպես էլ մեծահասակներին, հետազոտությունները իրականացում են ամբողջ ծավալով, ռենտգեն, սոնոգրաֆիա, սրտի հետազոտություններ, գաստրոսկոպիա, մանկական նյարդաբանի խորհրդատվություն եւ ԵԳ։ Աշխատանքները իրականացվում են, կարելի ասել, շուրջօրյա հերթապահությունների միջոցով, բոլոր ծառայությունների մասնագետները ունեն տնային հերթապահություններ, անհրաժեշտության դեպքում հասանելի են 24 ժամ։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի ախտորոշիչ կենտրոնը հագեցած է բարձր կարգի սարքավորումներով։ Ռենտգեն կաբինետում առկա է բարձր դասի Siemens մագնիշի ռենտգեն սարքավոր թվային սարքավորում, հոլոգիկ դենսիտոմետր եւ ֆլուորոգրաֆ։ Օլիմպուս մագնիշի բարձր կարգի էզոֆագոգաստրոդուոդենոսկոպով իրականացում են հետազոտություններ 0-ից բարձր ցանկացած այցելուի բժշկի ցուցումով, անհրաժեշտության դեպքում ընդհանուր անձգայացմամբ։ Սոնոգրաֆիան իրականանում է General Electric մագնիշի բարձր դասի սարքավորումներով, որոնք հագեցած են անհրաժեշտ տվիչներով բոլոր տարիքի այցելուներին հետազոտելու համար։ Էխոսրտագրությունը իրականանում է ծվում է նույնպես General Electric մագնիշի սարքավորումներով, ինչպես նորածիններին, այնպես էլ մեծահասակներին, նախապես էլեկտրոսրտագրություն հետազոտություն անցնելուց հետո։ Էլեկտրոէնցեֆալոգրաֆիան իրականացում է բարձր դասի EB Neuro Galileo Mizar Sirius սարքավորումով, որը հնարավորություն է տալիս հետազոտել 0-ից բարձր ցանկացած տարիքի այցելուի եւ ստանալ ճշգրիտ նյարդաբանական ախտորոշում։ Առողջ եղեք։